որ նյանտել մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ ներքինս ես սուրբ երեցի անունքով, եկեսե արքայությունքով, երեցին կանքով, որպես երկին սևերգրի, ըսաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեզ, որպես և մենք թողում հերոս պարտաբանած, և մի դանդիրս մեզ իփորձություն, այդ փրկիաս մեզ իչարեն, Սիքոյի արքայություն և զորություն և փառք ավիդյանս ամեն, ըստ գործս ծերած մեր օծուղի արայ մեզ տեր, և ըստ գործս ծերած մեր օծ հաջողյա մեզ ամեն։ Սիրելի ներկաներ, այսօր պետք է շարունակենք Աստվածաշնչի վերաբերյալ խոսել, մինչև որ հին կտակարանի նյութերին կանդրադառնանք, կամ պատմություններին կանդրադառնանք, կամ գրքերի ներազություններին կանդրադառնանք, պիտի դարձյալ շարունակենք խոսել Աստվածաշնչի մասին, այս անգամ Աստվածաշնչի կանոնի մասին։ Նախորդ դասերին ասել եմ, որ Աստվածաշունչ գիրքը մի գիրք չի եղել, այլ բազմաթիվ գիրքեր են եղել։ Հետագայում եկեղեցին որոշակի չափանիշներ նկատի առնելով, օրինակ որ եթե առաքելական թուղթը առաքյալը գրած պիտի լինի, եթե իր անունով է, հա՞, Աստծո ընդհանուր խոսքին չպիտի հակասի, բան չպիտի գերազ լինի, որ ասենք Աստվածաշնչի մյուս գրքերին ուրեմն հակասում է, և Աստվածաշնչով գրված պիտի լինի, ասենք Աստվածաշնչ պիտի լինի։ Եկեղեցին ինքը Սուրբ Հոգու միջոցով զանազանել է այդ գրքերը պատմության ընթացքում, և կենտրոնացել է մի գրքի մեջ, հավաքել է մի գրքի մեջ, որ կոչվում է, մենք այսօր կոչվում ենք Աստվածաշնչ։ Ուրեմն հին կտակարանը մեծ մասամբ գրվել է եբրայերեն լեզվով, որը իսրայելի լեզուն էր։ Անշուշտ Հիսուսի ժամանակ նաև գրվել է խոսակցական լեզու եղել արամերենը, բայց ուրեմն հետո կտեսնենք, որ հունարենով է հիմնականում ասկին գրվել նոր կտակարանը, որովհետև այդ օրերի պաշտոնական լեզուն էր։ Ուրեմն Հիսուսի և նրա աշակերտների օրոքեր, ուրեմն միջերկրական ծովի կողքերն էր, սփռված էին հրեաները, ռոմեական կայսրությունը միջերկրական ծովի շրջապատում էր միջերկրական ծովը, ռոմեական կայսրության մեջ էր պաշտոնական լեզուն, ուրեմն ինչն էր, հունարենն էր, և այդ օրերին արդեն հրեաները գրեթե իրենց լեզվով չէին խոսում, խոսակցական լեզուն հունարենն էր, մենակ Երուսաղեմի տաճարում էր, որ գործածվում էր, և ժողովարաններով, որոնք կոչվում է սինագոգներ, ժողովարան կամ սինագոգներ, այնտեղ էր, որ գործածվում էր եբրայերեն լեզուն, ուրեմն հունարենը այդ ժամանակի ընդհանուր առմամբ ամենատարածված լեզուն էր, խոսակցական լեզուն էր, և նաև հրեա ժողովրդի խոսակցական լեզուն էր։ Հոգևոր կարիքները ժողովրդի հոգալու համար Հիսուս Քրիստոսի ծնունդից մի քանի դար առաջ, մենք այդ պատմությունը գիտենք, ուրեմն Ալեքսանդրիա քաղաքում ըստ ավանդության թարգմանեցին եբրայերենից Աստվածաշնչը հունարենի, այդ գործը համաձայն էր եկեղեցու ավանդության, հանձն առան 12 ցեղերից 72 ռաբիներ կամ ուսուցիչներ, իմաստուն գրագետ մարդիկ, ովքեր որ թարգմանեցին այդ գիրքը, դրանց մեջ էր 51, ով Սիմեոն Ծերունին, հա, ավանդությունն ասում է, որ Սիմեոն Ծերունին էր այդ թարգմանիչ դուրսերը, քանի որ 70 հոգուց մի քիչ ավել է, 70 հոգիներն էին թարգմանել այդ գրությունը, կոչվեց այդ գրությունը 70-ից թարգմանություն, կամ հունարենը ինչում է Սեպտու Ագինտա, Սեպտու Ագինտա, գիշեք, ուրեմն, լավ, հենց Հիսուսի ժամանակ այս թարգմանությունն էր, որ կիրառվում էր հրեա ժողովրդի մեջ, և գործածվում էր տաճարում և ժողովարաններում,
Այդ գրքերը գրված էին փաթույտների վրա։ Փաթույտներ էին, դրանց վրա էր գրված գրքերը։ Եվ ամեն ժողովարանքը երազեր, որ բոլոր գրքերը ունենա, այսինքն բոլորը չունեին։ Ինչքան որ հասանելի էր եղել, այդ գրքերը ունեն իրենք ինքը տակարանին։ Եվ քանի որ հրեաների մեջ ժողովարաններում այս ակնառությունն էր հայտնի, քրիստոնեությունը երբ որ սկսվեց, քրիստոնեությունը այդ ժամանակ հենց այս գրքից էր, որ մեջբերումներ արվում, օրինակ նոր կատակարանի մեջ ճշգրտության մեջբերումները կա, այսինքն ուրիշ թարգմանությունների այդքան ճիշտ չեն, չկա հեծեվի, ասենք եթե 5 կտակարանից նոր կտակարանի մեջբերում կա, ուրեմն Սեպտուագինտայից արած, 70-ից արած, ուրեմն, եւ քանի որ հունարենը առաջի դարում ամենահարազատ լեզուն էր եկեղեցին, երբ որ սկսեց հիմնվել եկեղեցու համար, 5 կտակարանի 70 նույնիսկ թարգմանությունն է դարձավ ոնց որ պաշտոնական եկեղեցու Սուրբ գիրքը, թարգմանությունը եւ ընդունելի 5 կտակարանի համար։ Գիտենք, որ բողոքականությունը երբ որ առաջաց, օրինակ, ասենց ասեմ, Սահակ Մեսրոպը սկզբից ասորենից թարգմանեցին, այդ 465-5-6 թվականները մինչև առաջի թարգմանությունը, այդ թարգմանությունը մեր լեզվում Փութանագի համարվեց, Փութանագի, այսինքն արագ արված թարգմանություն, հետագայում 431 թվականին նոր թարգմանություն արեցին եւ հենց Սեպտուագինտայից արեցին։ Իսկ երբ որ բողոքականությունը առաջացավ, իրենք թարգմանությունը արեցին եբրայերենից, հետագայում եբրայացիները որոշ վերանայեցին 5 կտակարանի կանոնները, երբ որ քրիստոնեությունն արդեն կար, իրանք վերանայել են իրենց կանոնը եւ 9 գրքեր իրենք դուրս են հանել, երկրորդականոն համարվող գրքեր իրենք, այսինքն հանել էին, իրենք չեն ընթերցում։ Որ բնագրից է արվել այդ թարգմանությունը չգիտենք, հիմա կորած է այդ բնագիրը, բայց կա եբրայական թարգմանություն։ Եվ քանի որ Եվրոպայում ուրեմն հրեաները շատ էին, հացրված էին ամբողջ աշխարհում եւ արդեն 13-14-րդ դարում իրենք շատ էին, ունեին իրենց սինագոգները Եվրոպայում, տաճարը արդեն չունեին, տաճարը գիտենք որ 70-ական թվականներին քանդեցին տաճարը, հա, իրենց էլ ցրել էին, որ չվերադառնան, պետություն չունենան եւ այլն։ Ուրեմն սինագոգները, սինագոգների մեջ իրանցից վերցրեցին, ոնց որ բողոքականները թարգմանեցին, եւ ուրեմն ստացվա, որ այս գրքերի մեջ 9 գիրք չկա։ Հայ եկեղեցին արդեն պաշտոնապես ընդունել էր Սեպտուագինտան եւ ընդհանրապես մյուս Ռոմի կաթոլիկ եկեղեցու թարգմանության հիմքն էլ մյուս եկեղեցիների, բացի բողոքականներից, էլի, ուրեմն եւ սրանք մնացին, իբրև 70-ից դարավ եկեղեցու պաշտոնական աստվածաշնչի 5 կտակարանը, լավ, նոր կտակարանը բողոքականների եւ մեր մոտ չի տարբերվում, նույնն է, համաձայն է, բայց բանը 5 կտակարանը տարբերվում է, ուստի այսօր եթե բողոքական աստվածաշնչերը նայեք, իրենք այդ գրքը, այդ 9 գիրքը համարվում են ակոպրիվ, գաղտնի գրքեր կամ պարականոն գրքեր, մեզ համար այդ գրքերը պարականոն չի, հայ եկեղեցու համար երկրորդականոն գրքերն են, որ կանոնական են եւ գտնվում են ուրեմն աստվածաշնչի մեջ։ Ուրեմն բանի հարցում տարբերություն գոյություն չունի, նոր կտակարանի հարցում տարբերություն գոյություն չունի։ Աստվածաշունչը գիտենք, որ ինչպես նախորդ դասերին ենք ասել, եկեղեցին է, որ իբրև ամբողջական կանոն որոշել է, որ այս կան գրքերը ուրեմն ամբողջական կանոն են, և կասում են իրենց Սուրբ գիրքը։ Սուրբ Հոգու ներշնչմամբ սկզբից բանավոր է եղել այդ ամեն ինչը, թե 5 կտակարանը և թե նոր կտակարանը։ 5 կտակարանում Աստծո ժողովուրդը, ուրեմն աստվածային ինքնահայտնությունը, որ Աստված հայտնել է իրանց, այդ փորձառությունը ունենալով, սկզբից բանավոր կերպով, հետո գրավոր կերպով հավաքել է, պատուների վրա գրել է, և դա եկեղեցու սեպականությանն է, համայնքի սեպականությունն է համարվում։
Շատ գրվածներ ձերքի ձերք սերնդե սերունդ ունի հազարավոր տարիներ փոխանցվել են։ Ուրեմն հետո նոր հայտնվել են մի գրքի սահմանների մեջ։ Ժամանակի զուգընթաց, ուրեմն քրիստոնեական եկեղեցիները զգուշությամբ այդ գրքերը համախմբել է եւ դրանով կազմել է իր սուրբ գիրքը, նոր կդագարանն էլ հրանտված։ Հին կդագարանում որոշ գրքեր, որոնք երկրորդականուն են, ասեցի, որ կա 70-ից տարբերակում եւ բացակայում է եբրայական տարբերակում։ Ինչ քանի գիրք ունենք մենք, ուրեմն բողոքական կանոնը կազմում է 66 գիրք, մենք ունենք 48 գիրք հին կդագարանում եւ 27 գիրք նոր կդագարանում։ Էսի կազմում է մեր աստվածաշունչը, հիմա որ վերցնենք, վերցրեք, նայեք։ Ինչ է նշանակում կանոն, ասեցի կանոն։ Կանոնը դա աստվածաշնչի գրքերի ամբողջությունն է, որոնք ընդունված են եկեղեցու կողմից եւ համարվում են հեղինակավոր։ Լավ, հեղինակավոր գրքեր են։ Կան գրքեր, որ կանոնի մեջ չկան, բայց իրենք վերագրվել են առաքյալներին, օրինակ Պետրոսի հայտությունն է եղել։ Սուրբ գրքում վերցրեք գրքերը, ես մի հատ համապիրի տամ։ Եվ այս հերթիկներն եմ խնդրել, որ բաժանեք, ավելի լավ է։ Հա, ուրեմն Սուրբ գրքում կան որոշակ, օրինակ ինչի նոր կդագարանը, քրիստոնյաները օրինակ սաղմոսած գրքը օգտագործում են 70-ից մեր ալերողությունների ժամանակ։ Եբրայական սաղմոսած գրքերը կարան եւ ընդհանրապես աստվածաշունչը կարա տարընթերցումներ ունենա, որոշ բառեր չհամապատասխանեն։ Օրինակ Սեպտուագինտայի մեջ, թարգմանության մեջ Մեսիայի հանգամանքը շատ կա, այսինքն որ Քրիստոս պիտի գա, Մեսիան պիտի գա աշխարհ։ Այդ ծաղմոսած գրքի մեջ օրինակ դա շատ շեշտված է։ Իսկ հրեական կանոնի մեջ դա էլ շեշտված չի։ Այսինքն դուք կարող եք տարընթերցումներ տեսնել աստվածաշնչի քրիստոնեական եւ եբրայական կանոնի միջև, հրեաների գրությունների միջև։ Կամ կարող են այդ գրքի մեջ լինել նաև կրկնություններ, նույն թեմայի, նույն պատմության կրկնություն, օրինակ ծննդոց գրքի մեջ կա։ Ես ինչու ենք հանդիպում այս տարընթերցումները, դրանք հետևանք են պատմության ընթացքում բազմաթիվ խմբագրումների, այսինքն աստվածաշունչը ունենալով, լինելով մի հատ աղբյուր, ինքը խմբագրումների է ենթարկվել, տարբեր ժամանակ հատվածում գրիչները խմբագրել են, եւ այդ խմբագրության ժամանակ տարընթերցումներ են առաջացել։ Օրինակի համար այսպեսի մի բան ասեմ, գրքեր կարող է լինել, որ երկու անգամ, այն ոնց որ Հիսուս ասում է, ճշմարի, ճշմարի դեմ ասում ձեր, չէ՞, բայց որոշ թարգմանիչներ կարող է թարգմանեն հաստատ եմ ասում ձեզ, որտեւ այդ ճշմարի, ճշմարի արդահայտությունը ինքը բանա, հենց այդ է նշանակում, հաստատապես ասում եմ ձեզ, հետևաբար այսինքն կարող է բառային տարբերություններ տեսնեք կամ կրկնություններ տեսնեք։ Հիմա այս գրքում նույնիսկ վերցնեք, ասենք եղել է մի քանի աղբյուր, հա, նույն պատմության մի քանի աղբյուր, որից օգտվել է Մովսես օրինակի համար, երբ որ հնգամաջանը գրել է, չէ՞, ուն այդ մի քանի աղբյուր ա եղել, ուրիշ աղբյուրներ կան, օրինակ ասորական, շումերական, ասենք բաների մեջ խոսվա, չէ՞, Նոյի մասին, որ ուտապշտին ա Նոյի անունը օրինակի համար, այսինքն ուրիշ ժողովուրդներ էլ ունեն ջրերերի պատմությունը, նեն չի, հա, եւ իրանք օգտվել են որոշակի իրանք ժամանակ գոյություն ունեցող գրություններից, է դա, ովքեր որ կազմել են կամ գրել են Սուրբ գրքի աստուածաշնչի շնչությամբ, երբ որ այդ գրել են, իրանք այդ խմբագրումների են ենթարկել, գրվել է, մի քանի աղբյուրներից են օգտվել, դրա համար կարող է կրկնություններ լինի։ Օրինակի համար, հիմա դուք կբացեք ծննդոցի առաջի գլխի 26 և 31 համարները, ծննդոցը որտեղ է գտնվում, ամենասկզբում, հին կդագարանի, ուրեմն առաջի գլխի 26-ից 31-ը դեռ գրած է ձեր մոտ, ուրեմն նամակ կարդացեք, հա, Աստված ասաց, մարդ ստեղծենք մեր կերպարանքով եւ մթողնա իշխի ծովի ձկների, երկնքի թռչունների, ողջ երկրի անասունների եւ երկրի վրա
սողացող բոլոր սողունների վրա եւ Աստված մարդու ստեղծեց իր պատկերով, Աստծո պատկերով ստեղծեց նրան, արու ու եկ ստեղծեց նրանց, Աստված օրհնեց նրանց ու ասաց. Աճեցեք, բազմացեք, լցրեք երկիրը, տիրեցեք նրանց, իշխեցեք ծովի ձկների, երկնքի թռչունների, ողջ երկրի բոլոր անասունների ու երկրի վրա սողացող բոլոր սողունների վրա. Աստված ասաց. Ահա ձեզ տվեցի ողջ երկրի վրա տարածված սերմանելի բոլոր բույսերի սերմերը եւ իրենց մեջ պտուղ սերմանելու սերմ պարունակող բոլոր ծառերը. Դրանք թող ձեզ համար սնունդ լինեն, իսկ բոլոր կանաչ խոտերը երկրի բոլոր գազանների, երկնքի բոլոր թռչունների և երկրի վրա սողացող բոլոր սողունների, բոլոր կենդանիների համար լինեն կեր։ Եվ եղավ այդ։ Ուրեմն տեսեք, նույնիսկ իմաստային տարբերություն հիմա կտեսնենք առաջի գլխի այս համարների, լավ հիշեցիք դուք։ Հիմա այս տակը պետք է գրեք դուք։ Մատի տուրեք, գրիչունեք։ Հիմա պետք է կարդաք նաև 2-ի 4-ից 25-ը։ Երկու տեղում էլ երկրորդ գլխի 4-ից 25-ը նայեք հիմա։ Մատիտ։ Ինչ ուզում ես դու։ Երկրորդ գլխի Այս է երկրի առարչության պատմությունը, այն օրը, երբ Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, իր վրա դեռ ոչ մի սունկ չէր բուսել։ Դեռ ոչ մի դաշտային բույս չէր աճել, որովհետև Տեր Աստված անձրև չէր ստեղծել երկրի վրա և մարդ չկար, որ մշակեր հողը, բայց աղբյուր էր փոխում երկրից ու ոռոգում ողջ երկիրը։ Տեր Աստված մարդուն ստեղծեց երկրի հողից, նրա դեմքին կենդանության շունչ փչեց և մարդ եղավ կենդանի էակ։ Աստված ջրախ տնկեց Եդեմում արևելյան կողմը և այնտեղ դրեց իր ստեղծած մարդուն։ Տեր Աստված երկրից բուսեց նաև ամեն տեսակի գեղեցկատեսիլ ու համեղ մշկեր տվող ծառեր, սկենած ծառը, բարու և չարի գիտության ծառը տնկեց դրախտի մեջտեղում, գետ էր փոխում Եդեմից, որպեսի որոգեր դրախտը և այնտեղից բաժանում էր 4 ճյուղերի, մեկի անունը Փիսոն էր, նա էր, որ պատմում է ամբողջ Եվիլաթ երկիրը, այնտեղ ուր ոսկի կար։ Այդ երկրի ոսկին ազնիվ է, այնտեղ կա նաև սուտակ և դահանակ ակնաքարը, երկրորդ գետի անունը Գեհոն է, նա պատում է եթով պացված երկիրը, երրորդ գետը Տիգրիսն է, նա հոսում է դեպի Ասորեստան, չորրորդ գետը Եփշատն է, Տեր Աստված իր ստեղծած մարդուն տեղավորեց բերկրության դրախտում, որպեսի սամշակի ու պահպանի այն, Տեր Աստված պատվիրեց Ադամին ու ասաց, դրախտում ամեն ծառի պտուղներից կարող եք ուտել, բայց բարու և չարի գիտության ծառից մի կերեք, որովհետև այն օրը, երբ ուտեք դրանից, մահկանաց ու կդառնաք։ Տեր Աստված ասաց. Լավ չէ, որ մարդը միայնակ լինի, նրա նմանությամբ մի օգնական ստեղծեք նրա համար։ Տեր Աստված ստեղծեց նաև դաշտային բոլոր գազաններին, երկնքի բոլոր թռչուններին և բերեց Ադամի մոտ, որ տեսնի, թե Ադամը ինչ անուն կտա դրանց, և Ադամն ինչ անուն որտա ամեն մի կենդանու, այն էլ կլիներ դրա անունը։ Ադամը բոլոր անասունների, երկնքի բոլոր թռչուններին և դաշտային բոլոր գազաններին տվեց անուններ, բայց Ադամը չգտավ իր նմանություն ունեցող մի օգնական։ Տեր Աստված թմրություն բերեց Ադամի վրա և սա քնեց։ Աստված հանեց նրա կողոսկրից մեկը և այդ տեղը մաշկով ծածկեց։ Տեր Աստված Ադամից վերցրած կողոսկրից կին արարեց և նրան բերեց Ադամի մոտ։ Ադամն ասաց. Այժմ սա ոսկոր է իմ ոսկորից և մարմին իմ մարմից, թող սա կոչվի կին, որովհետև իսկ պատճառով տղամարդը թողնելով իր հորն ու մորը պետք է միանա իր կնոջը, և երկուսն էլ պետք է լինեն մի մարմին, և երկուսն էլ Ադամն ու իր կինը մերկ էին ու չէին ամաչում։ Ապրեք, հիմա երկու մասեր կարդացինք, հիշում եք դեր գրածա ձեր թղթերի վրա, որոնք են այդ հատվածները, որը մի 5 րոպե ժամանակ եմ տալու, որպեսի տեսնեք այստեղ ինչ տարբերություն կա։ Գրում եք այդ կողքը, այս բաց թողված տեղում գրում եք ինչ տարբերություն կգտնեք և ինչի մասին է շեշտված, հատկապես մարդու ստեղծման հետ կապված հատվածն եմ ուզում դուք նայեք։ Հա՞։ Ուրեմն անցավ 5 րոպեն, հիմա ինչ տեսակ, ինչ կրկնություն տեսակ նախ, թե առաջի գլխում ծննդոցի և թե երկրորդ գլխում ինչի մասին է խոսում։ Հոսում։
Martu? Martu e gentanerul pustește, Martu stăți mai masă. E to? Inch zevi, ha tarbirutyun kam nemanutyun ase. Zanandots 1-i 26-ից 31 հատվածում. Այս հատվածում սկզբում նշվում է, որ Աստված ստեղծեց կենդանիներին եւ բույսերին. Երբ ստեղծեց ուրեմն մարդուն? Առաջագործության վերջում. Չէ? Առաջագործության վերջում ստեղծվեց. Իսկ Ծննդոց 2-ի 4-ից 25 հատվածում ինչ ասում? Ասում է, որ մարդուն սկզբում ստեղծեց, հետո կենդանիներին. Չէ, չէ, այ առաջինը ասված է, որ ստեղծեց բրձավ նոր վեցերորդը։ Ուրեմն կենդանիներից եւ բույսերից առաջ է ստեղծում մարդուն, ահա, տեսա՞ք, իսկ հետո, այսինքն հետո արուևը եւ առաջի գլխում չի ասում, թե ոնց ստեղծեց մարդուն, դնեք ասում, ասում արուևը չէ՞ դնում, որ վեցերորդ օրը ստեղծեց Եվ արու եւ էկ ստեղծեց, հա? Սրա մասին է շեշտը։ Իսկ երկրորդ գլխում ծննդոցի արդեն ասում է ինչ արեց, ոնց արեց, թմիր բերեց, հա, ադամին սկզբից ստեղծեց։ Ստեղծեց ընդ որում բույսերը, բաները դրանից հետո եւ ասաց, որ կուտեք, եթե դες կերակուր թող լինի, սեր թող ունենա, եւ կենդանների ուրեմն մասին է խոսում։ Ուրեմն մյուս բոլոր արարածների ստեղծումից հետո է առաջի անգամ խոսում, իսկ հետո Օղոս գրիցա վերցնում, մյուս կենդանիներից ստեղծելուց հետո, այսինքն սկզբից Ադամի ստեղծում է, կենդանիներին ստեղծում է, հետո նոր Օղոս գրից վերցնում է կնոջը եւ ստեղծում է կնոջը։ Ուրեմն կլինեն հանդիպեք Աստված ճիմիջ կամ կրկնություններ, տարեթերցում են այստեղ, հասկացաք ինչը։ Բայց սա ոչ մի կերպ այս խմբագրումները կամ տարթերցումները իրենք չեն աղճատում Աստվածաշնչի իմաստը, պատգամ, այսինքն օրինակի համար քո փրկությանը դրանք չեն վնասում, հա, Աստվածաշնչի խոսքը եղավ նաև ինչի համար, որ մեզ առաջնորդի դեպի փրկություն, ուրեմն դրանք չեն վնասում, խմբագրումներ եղել են ու կլինեն։ Հիմա պիտի խոսենք նաև Աստվածաշնչի գրքերի, գլուխների եւ համարների մասին։ Անցած անգամ ես ասացի, որ Աստվածաշունչը միշտ չի ունեցել գլխաբաժանումներ եւ համարակալումներ։ Գնես որ եթե Աստվածաշունչը վերցնեք, տեսեք կան գլուխներ, կան համարներ, համենտողին կամ երկուտողին մեկ, սրանք ավելի ուշ շրջանում են կատարվել եւ կատարվել են մի բանի համար, որ մարդիկ կարողանան սկսեն, կարողանան հեշտ օգտվել Աստվածաշնչի, եթե պետք է այդ համարներով գտնեն ճիշտ գլուխները, ճիշտ մասերը, կարողանան մի խոսքով օգտագործել Աստվածաշնչը։ Միջնադարյան ձեռագրերի մեջ էլ եղել են զարդանախշերով, այսպես գեղեցիկ խորաններ են կոչվել, որտեղ նույնիսկ տեղերի համապատասխան տարբեր տեղերում, օրինակ ավետարանների մեջ, եթե օրինակ 4-րդ գլխի այսինչ համարը Հուկասի եւ Մատթեոսի, եթե ասենք 6-րդ գլխի այսինչ համարը իրար նույն պատմությունները նրա այդ խորանների մեջ գրված են եղել տեղիները, թե որտեղից կարող ենք գտնել։ Աժմիական Աստվածաշունչը ունի հետեւյալ բաժանումը. հին եւ նոր կտակարան, ասացի, անցած անգամ եթե հիշում եք, նաեւ ֆիզիկական չափը հիշատակեցի, 1/4-ը նոր կտակարանն է, 3/4-ը այսպես կողքի պահեք, կպատկերացնեք, մի քիչ հետո որ վարժվեցիք, կտեսնեք, որ մոտավորապես մեջտեղում էլ, եթե բացեք սաղմոսած գիրքը կլինի, վերջում հայտնության գիրքը, ծննդոցը բնականորեն սկզբում է, կամաց-կամաց շոփեք։ Ուրեմն յուրաքանչյուր կտակարան բաժանված է գրքերի, 5 կտակարաններ, նոր կտակարաններ, բաժանված է գրքերի, ուրեմն ամեն գիրք բաժանված է գլուխների, ամեն գլուխ բաժանված է ուրեմն համարների, տեղիների, հա, ուրեմն որոշակի հատվածը գտնելու համար նախ պետք է գտնել գիրքը, բացի գիրքը գտնեք,
Հետո դրան պիտի հաջորդի պիտի գտնեք գլուխը գրքի, հետո համապատասխան հատվածը։ Օրինակ, ես այսօր ասեցի ձեզ ծննդոց, երրորդ գլխի 20-ից ես ինչ համար, հա, պատկերացրեցիք։ Դա գրվում է, այդ ձեր թերթերի վրա կա, բացեք, տեսեք։ Օրինակ, ծննդոց 6-րդ գլխի 1-ից 28։ Տեսակ։ Ինչ ձևա գրում, ծննդոց, կետ, հետո 6, մեծ, հետո կետ, այսինքն գլուխն է 6 կետ, հետո տվյալ համարը, հետո տվյալ որ համարից որ համարը, 1-ից 22, իցի ժամանակ գիծ է գցում, հա, եթե, ուրեմն էդի տենց, եթե որոշակի անցում կա, այսինքն մի անգամից, օրինակ լինում է 6 կետ 1-ից մինչև 7-րդ գլխի, ես ինչ համարը, չէ, այդ մեկ գծի փոխարեն 2 գիծ է գցվում, գլուխի անցում կա, նշելու համար, գրագիտության համար եմ ասում, եթե 6-ից 21 է գրած, հետի նշանակում է համարների մեջ է, իսկ եթե գրած լիներ 6, կետ, 1-ից, հետո 2 ատկից, հետո 3-րդ գլխի, ես ինչ համար, ուրեմն 1-ի ես ինչ համարից մինչև 3-րդ գլխի ես ինչ համարը, պատկերացրեք 2 գիծ է այդ դեպքում, ասենք նաև գլուխի անցում գոյություն ունի, իսկ եթե հարկ է լինում ավելի, մեկից ավելի գլուխներ կամ տեղեր նշել, այդ դեպքում գրվում է ասենք ծննդոց 1-ի կետ 26-ից 31, հետո ստորակետ, երկրորդ գլխի, ես ինչից ես ինչ, իսկ ոչ թե մի անգամից սկսում ենք ու վերջ են գնում, հասկացաք, գրելու ձևն է, ես հա այդ ամեն ինչը, ուրեմն ձեզ նաև կտամ ես մի քիչ հետո աստվածաշնչի, ուրեմն գրքերը, ես ասացի, որ աստվածաշնչում դուք հավանաբար կարդացել եք, ընդհանրապես գրականության մեջ գոյություն ունեն տարբեր ոճի գրքեր, օրինակ չափածոյակ, բանաստեղծություննա, վեպա, պոեմա, չէ, ինչ, այդպես չի, այսինքն նաև աստվածաշնչի մեջ էլ կան մարգարեական գրքեր, կան իմաստության գրքեր, կան պատմական գրքեր, մարգարեականը ինչ պիտի լինի, ինչ պիտի լինի, բանը, չէ, մարգարեություն չէ, մարգարեության մեջ ինչ կան, ինչ պիտի լինի, սպասեք ասեք, մենակ ապագայի մասին, վերջին էր, եղածի ու ներկա, բանը, այսինքն մարգարեն ով է, այն մարդն որ կրահում է, ինչ պիտի լինի աստծո, ներկայում կամ աստծո մարդն որ աստծո հայտնությունը լսում է, հայտնության ինչ, օրինակ լսում ամենակ թե պատգամում, հետո էլ պատգամում, ուրեմն մարգարեն այն մարդն է որ աստծո խոսքը լսում եւ փոխանցում է, այսինքն մարգարեությունը հիմա էլ շարունակվում է, այո, այդ ունենք անցած բանի մեջ, չէ, լատուր այդ պատմական բաներ եմ նշել, հա հա, ավելի լավ, ուրեմն դուք կնայեք, այստեղ կտեսնեք, որ կան պատմական գրքեր, կան իմաստության գրքեր եւ այլն եւ այլն, հա, ուրեմն սրանք պիտի սովորեք, որ տեղերն էլ իմանաք ընդհանրապես, հա, քանակն էլ իմանաք, կարճ կարճ նաեւ ես այստեղ ունեմ մի բան, որ թե որը ինչ է ներկայացնում իրենից, օրինակի համար ծննդոց գիրքը ներկայացնում է աստծո առաջագործությունը, ադամի եվայի անկումը, Աբրահամի, Սառայի, իբրև սկիզբ աստծոնդյա ժողովրդի եւ աստծո խոստմանը, այս պատմությունն է ներկայացնում, ելից գիրքը եբրայեցի կամ հրեա ժողովրդի եգիպտոսի գերությունից ելքի պատմությունն է, այնտեղ նաև կա, որ գիտենք, տասնաբանյան տրվեց այդ ելնելու ժամանակ անապատի մեջ Սինան լեռան վրա, ուրեմն տասնաբանյան ընդեպի փնտրեք, հա, տասը պատվիրանները, ուրեմն ղևտացիների գիրքը նկարագրում է եվրայեցիների պաշտամունքը ղևի ցեղի սերվող քահանաների առաջնորդությամբ, օրենքներ են տարբեր, այսպես թե զոհը ոնց պիտի մատուցես, կարճ է, էլի դենց ասեմ, պատմում եմ ձեզ, զոհը ոնց պիտի մատուցես, եթե անմաքուր վիճակակով, սրբության հանդեպքով վերաբերմունքը ինչ պիտի լինի, ով կարա մոտենա, ով կարա չմոտենա, ինչպես պիտի լվացվի, ոնց հոսող ջրով, չգիտեմ ինչով, հա, այս, ասիկան օրենքներ, այսպես ասած, օրենքները, որ վերաբերում է համայնքի կյանքին, հավատքի կյանքին նաև, թվոց գրքում, ուրեմն թվոցակոչում, որտեղ արդեն մարդահամարը կա,
խոսում է թե որոնք են ցեղերը, որտեղ պիտի ապրեն, ինչ պիտի լինի եւ այլն։ Մի քիչ կան նաեւ այդ իրանց պատմությունից։ Երկրորդ օրենքն է կամ երկրորդում են օրենքի, այս երկրորդում է նշանակում է կրկնությունը օրենքի։ Օրինաց կրկի, գրեպտական կրկի, կարծես կրկնուի լրացուցիչ օրենքներ են, որ Մոսեսի միջոցով տրվեց Աստծո ժողովրդին։ Էսի հնգամատյաններ օրինակի համար։ 5 գրքեր էին դրանք, ինչի մասին խոսեցի։ Ուրեմն այս 5 ամատյան այսպես պատմություն ունի։ Այս ամ պիտի դուք ցանոթանաք սկզբից, հետո կսկսեն կամաց-կամաց դրանց անդրադառնալ ավելի լայն իմաստով կարևոր պատմական կետերին, մասնավորություններին, աստվածաշնչի եւ դեպքերին անդրադառնալով։ Լավ։ Ուրեմն հասկացանք նաեւ գրքերի բաժանման, ինչպիսի բաժանում ունի աստվածաշնչի գրքերը, ոնց կարող ենք տեղը գտնել։ Այսքան էր մեր այսօրվա 10-ը, մնացածը հարցումներ եթե ունեք, կպատասխանեմ։ Գրքի վերաբերյալ կա կամ անցած 10-ի։ Եթե 10-ի վերաբերյալ չկա, ուրիշ բանի մասին արդեն չենք ձայնագրել։